Բարև բոլորին։ Լուսինա անցնում է խոյ նշան։ Հուլիսի 25-ին ժամը 18:48 րոպեից մինչև հուլիսի 27-ը ժամը 21:29 րոպե։ Լուսինա խոյում դա Մարսի տանն է, պատերազմի և պայքարի տունը։ Երբ Լուսինա մտնում է խոյ, դա նշանակում է տղամարդկային սկզբունքներ։ Նրանք ավելի են արիանում, գործում են ավելի արագ և հաղթում են։ Մարդիկ դառնում են ավելի վճռական, բաց, համարձակ, ավելի հակված կոնֆլիկտների, կեղծիքի և կռիվների։ Գերակշռում է եսասիրությունը, հակումը դեպի բռնապետություն։ Ուզում են մարդիկ լինել իրենց տիրապետության տակ։ Խնդիրների մեծ մասը հաջողությամբ լուծվում է հարցակման և ճնշման օգնությամբ։ Էմոցիոնալ ռեակցիաները արտահայտիչ են, իմպուլսիվ և կրքոտ։ Համենայն դեպս մի քանի օր հետո շատ հաճախ են զղջում իրենց արարքի համար։ Վարորդները և հետիոտները շտապելուց կարող են ռիսկի դիմել, ուշադիր եղեք։ Աշխատանք և կարիերա։ Այսօր ավելի լավ է սկսել այն աշխատանքը, որը կարող է շատ արագ ավարտվել։ Այս օրերը բարենպաստ են այն մարդկանց համար, ովքեր աշխատում են իրավապահ մարմիններում, ոստիկաններ, զինվորականներ և նաև անվտանգության աշխատակիցներ։ Այս քանի օրերը բարենպաստ են նաև ադմինիստրատորների, ղեկավարների, քաղաքական գործիչների, ակտիվ ֆիզիկական աշխատանքով զբաղվողների և մարզիկների համար։ Մյուս կողմից կարող են նաև լինել վնասվածքներ՝ գլխի, ողնաշարի, ձեռքերի և ոտքերի վրա։ Այսօր ավելի հավանական է գողություն և հարձակում։ Ֆինանսներ. Այսօր ավելի շատ գումար կծախսեք, քան կխնայեք։ Կարող եք շատ հաջող գործարքներ կնքել, եթե անմիջապես վճարեն դրա դիմաց։ Մի վստահեք խոստումներին, որոնք հաստատված չեն փաստաթղթերով, դրանք շատ շուտ կարող են մոռացվել։ Այս ընթացքում գնված իրերը շատ արագ կմաշվեն, ջնջվում են, ասես այրվում են։ Կարող եք գնել մեխանիկական սարքեր, դանակներ, տարբեր գործիքներ, որոնք կարող են լինել սուր, նաև մեքենա։ Սեր և հարաբերություններ։ Հակառակ սերի հանդեպ հետաքրքրությունն այս օրերին ավելի է ուժեղանում։ Տղամարդիկ հակված են ապացուցել, թե որքան առնական են։ Այս օրերին սկսված սիրավեպը կլինի շատ բուռն, բայց կարճ և փոփոխական։ Միանալի ժամանակ է ձեր սեր խոստովանելու համար։ Եթե դուք մինչև այս չեք համարձակվում ասել ձեր զգացմունքների վերաբերյալ, ապա հիմա շատ ճիշտ ժամանակն է։ Միայն կոպիտ չասեք, թե չէ կարող եք վախեցնել։ Ինչպես են երեխաները պահում իրենց, երբ լուսինը խոյ նշանում է լինում։ Երեխաներն այս օրերին պետք է սովորեն պայքարել, հաղթել և մրցել։ Նրանք հակված են կռիվների և վեճերի։ Այս օրերին շատ լավ է նաև մրցույթների համար։ Ավելի շատ երեխաներին ֆիզիկական աշխատանք տվեք, որ անեն։ Կարող են ճակատով այս ու այն կողմ բախվել։ Երեխաները կունենան շատ էներգիա, թույլ տվեք դրանք արտահայտեն։ Կարող եք երեխաների հետ լինել շատ խիստ, նրանք ենթարկվեն ձեզ։ Դիետա. Անցանկալի է կծու ուտեստը։ Դիետան պետք է հարուստ լինի կալիումով, ֆոսֆորով, ծովամթերքներով, բուսական թեյերով և բանջարեղեններով։ Այս օրերին օրգանիզմը սպիտակուցի կարիք է ունենում։ Կարող եք շատ գտնվել բնության գրկում։ Ավելի հաճախ մաքրեք մաշկը, այս օրերին օրգանիզմը թթվասնի կարիք ևս ունենում է։ Մաշկի խնամք. Կարող եք մաքրումներ կատարել, մաշկի հարթեցում, պապիլոմաների, գորտնուկների, ներաճած եղունների հեռացում անել։ Կշարկները չպետք է օգտագործեն դեկորատիվ կոսմետիկա դեմքի մաշկի և մազերի համար։ Նաև հոնքերն ու թարթիչները փորձեք ներկել ուրիշ նյութերով, ոչ ձեր մշտական քսուկներով։ Օգտակար կլինեն գլխամաշկի մերսումները, հատուկ կոլագեն պարունակող էմիլսիաների միջոցով մազերի հարդարումը։ Ձկների, կարիչների դեմքի գույնը փոխելու համար կարող եք օգտագործել տաք և սառը կոմպրեսներ։ Խոյերին, աղեղնավորներին և առուսներին խորհուրդ չի տրվում օգտագործել դեմքի մաքրման այնպիսի նյութ, որում պարունակում է ալկոհոլ։ Ովքեր ունեն լայն ծակոտիներով դեմքի մաշկ, ապա կարող են քսել երիցուկի և եղեսպակի բուժիչ նյութեր։ Այսօր բարենպաստ չէ ականջները ծակելը։ Առողջություն։ Այս օրգանները կլինեն շատ զգայուն այս երկու օրերին։
ոտքերի մատերը, կրունկները, գլուխը, ատամները, լեզուն, մկանները, տղամարդկային օրգանը, լեղապարկը, զարկերակը և արյունը։ Այս օրգաններում վիրահատություններ չի կարելի։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օրեր եմ մաղթում։